Ամեն շաբաթ այս օրը մենք քննարկում ենք իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում սկսեցինք։ Մեր երկրում ծխող է չափահաս բնակչության 28%-ը, ծխում է տղամարդկանց 51.5%-ը, կանանց թիվը կազմում է 1.8%, բայց բոլորս ենք հասկանում, որ այս թիվը հավատ չի ներշնչում, իրականությունը շատ ավելի այլ է։ Բաց թեմայի տաղավարում այսօր խոսում ենք ինչ և ինչու է ծխում Հայաստանը։ Այսօր թեման ինձ հետ բացում են մեր հյուրերը։ Ուռուցկաբանության ազգային կենտրոնի ախտորոշման ծառայության ղեկավարի տեղակալ թոքաբան Նունե Ազիզյանն էլ մեր տաղավարում, բարի երեկո։ Բարի երեկո։ Դերասանուհի Ելենա Բորիսենկոն է եկել։ Աղջույն։ Ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության փոխնախագահ Նարե Հարամյանն է եկել այստեղ։ Եվ ծխող բանաստեղծ Ավետ Բարսեղյանն է այստեղ, հենց այսպես խնդրեց իմ հին ընկերը ներկայացնել իրան։ Բարի երեկո, բարով եք եկել։ Ավ, ուզում եմ քեզանից սկսել, երբ ես առաջին անգամ ծխել, ոնց է դա եղել։ 17 տարեկանում, մինչև այդ ունեի փոքրիկ արկղ, որտեղ պահում էին ծխող ընկերների ծխախոտը, գալիս էին, վերցնում էին, մի հատ ես գրանցում էի, ինչպես ուշ կազմակերպած, հա, պահեստապետ էի փոքրիկ, 1-2-3 ու սկսեցի ծխել, քանի որ այն ժամանակ դեռ գումարը շատ չէր ծխելու, այն 200 դրամը, որ ազգուշը տալիս էր գնալ մանկավարժական հետ գալ, մեկ-մեկ ծախսվում էր հատով սիգարետ առնելու։ Չիմացողների համար ասենք, իհարկե մամասը, ազգուշը մաման է, հա։ 200 դրամը էլ կլոր կոպեկա, կամ մարդիկ որ չգիտեն։ Բայց ինչ էր դա, ձեզ, շատ կարևոր է, ասում են, հասկանալ, թե երբ է սկսել մարդը ու ինչու է սկսել, դա օրինակ ընկերների ճնշումն էր, բոլորը ծխում էին, դու չէիր ծխում, տղամարդկության նշան էր, եթե հետ գնաս հիմա վերելուծես, վստահ եմ այդ կարողությունը ունես, ինչի ծխեցիր, ինչի փորձեցիր։ Հրաշ ջան, միշտ երազել եմ ես տաղավարում ասեմ։ Չէ, ինքը նա հաստատման բան չի եղել, Հրաշ, դուրս եկել է հենց սկզբից, հավանել եմ գործընթացը, հասկացել եմ, որ ինքը պսևդո, բայց կենտրոնացման ինչ-որ բան է տալիս, չեմ ունեցել ճնշում ընկերական, այդ տարիքի պուբերտատի կամ դրանից հետո ինչ-որ աղջկեքին դուր գալու կամ այդ առումով իմը չի եղել, երևի թե դրա համար է ինքը ավելի սիրելի պրոցես, ոչ թե եկած ճնշումից կամ ինքնահաստատվում։ Տիկին Ազիզյան, ըստ ձեզ հենց այսպես են սկսում ծխել գրեթե բոլորը, ձեր մոտ ի վերջո խնդրով են արդեն դուրը թակում, ովքեր, ո՞նց են սկսել այդ մարդիկ։ Ծխողների պատմությունները շատ տարբեր են լինում, Ավետի պես պատմություններ էլ իհարկե կան, սակայն ազդեցությունը շրջապատի բավականին մեծ է։ Եվ ծխողները դեռահաս տարիքում հատկապես իրար առաջարկում են ծխել, նկարագրում են զգացողություններ, տեսեք Ավետի ինչ հաճույքով էս ամեն ինչի մասին պատմեց և ինչ հաճույքով նշեց իր զգացողությունները, այդպես էլ պատմում են և փոխանցում միմյանց ծխախոտը, որպեսի նրանք նույնպես փորձեն։ Իսկ եթե իր համար հաճելի է տհաճությամբ պատմել, այսինքն ոնց պիտի ներկայացնել դա։ Ոչ թե տհաճությամբ պատմել, այլ պրոպագանդել, դա ստացվում է պրոպագանդում են։ Չէ, բացատրում են, ասում են, բացատրում են, ասում են, իսկ ընկերները գայթակղվում և օգտագործում։ Որպեսի չընկալվի սա այնուամենայնիվ պրոպագանդա, հա, քարոշչություն, ծխելը վնասակար է առողջությանը, յուրաքանչյուր պարագայում, անկախ ամեն ինչից, թե դեմքի ինչ արտահայտությամբ և որքան ոգևորված ենք մենք դա ասում, սա ինձ լավ ձեզ խղճացեք, միանշանակ։ Եվ հաճախ դեռահասները հենց այդպես էլ սկսում են ծխել, լսելով իրենց ընկերների հաճելի պահերը։ Մի հատ եկեք ես միջամտեմ, էլ ես էլ կարող եմ։ Խնդրեմ։ Ես էլ ունեի այդ արկղից և իմ պատմությունները իմ ազգուշի հետ կապված, որովհետև իմ ազգուշը ծխում էր և ծխում էին բոլոր մամայիս ընկերուհիները։ Ես տանը սեղանին, որտեղ իրանք դասախոսներ էին համասարանում դասավանդում էին, հետո գալիս էին մեր տան ճանապարհով էին գնում իրանց տներով, և ես սեղանին դրել էի այսպես արկղ, որտեղ որ գրված էր ծխելը վնաս է
Ելենայի առողջությանը եւ բոլորը գալիս էին գումար էին ցում, այնտեղ ես բավականին հարուստ էի ինչ որ մի պահ այդ հավաքված գումարով, ինձ դուր էր գալիս այդ այն ինչ որ ավույներ գալիս է, ինձ դուր էր գալիս եւ ես վստահ էի, որ ես ծխելու եմ, իմ շուրջ բոլորը ծխում էին, իմ քույրը սկսել էր ծխել դեռ ինստիտուտին 1 տարով էր մեծ, ես 2 հարգանի մահճակալ էր ներքևից ծուխ բարձրացավ, ես նոթա վեր կան շուտ արա վարվում ենք, եւ ինչ ա եղել սուս մնա, սենց առաջին անգամ երբ տեսա որ ինքը մայրիկիս մոտ ծխում, ասեմ ոնց դու թողնում ես որ ինքը ծխի, ասեց իհարկե ավելավա իմ ներկայությամբ ծխի, քանի տարեկան էր, 17, քան այսպես այստեղ եւ այնտեղ, ես այդպես էլ չծխեցի, ինձ դուր էր գալիս, ինձ առ այսօր դուր է գալիս այդ տենց ինչ որ երբեք չծխեցի, երբեք չեմ ծխել, չեմ ծխում եւ չեմ ծխելու, ես միշտ փչացնում եմ իմ ընկերուհիների ծխախոտները, բայց ես անգամ ներս քաշած չկամ այդ ծխախոտը, ինձ դուր է գալիս, ես չեմ պրոպագանդայի հետ մի հատ ինչ որ խոսել եք, ամփոփ եմ պրոպագանդայի հետ կապված, այսինքն խոսած են որ ամփոփում է, ահագին բաց հագիստ ու Ելենայի ով արտահայտի ձեր ասածն եմ ամփոփում, ուրեմն ինչ վերաբերում է պրոպագանդային, ըստ ձեր տրամաբանությամբ ես պիտի ծխեի, բայց ես չեմ ծխում, այսինքն դա միշտ չի որ աշխատում է, իսկ ինչ վերաբերում է պրոպագանդային, ես դա պիտի ասեմ, իսկ ոչ մի տեղ, ոչ մի գովաստ, ոչ մի այսպես բացահայտ էկրանով, Instagram-ով, չգիտեմ որտեղ, ոչ մի տեղ չկա, հա, կրիստալ բառը, ես ձեզ հավատացնում եմ, որ այդ տոկոսից շատ ավելի բարձր տոկոսն է կրիստալ օգտագործում, այնպես որ այս ամենի չէ, ոչ մի այն կրիստալն է, այլ սինթետիկ, իսկ այն ինչ որ վերաբերում է ընդհանրապես գերակշռող են հաճույք ստանալու, եթե այդ մարդը դրանից է հաճույք ստանում, թող հաճույք ստանա, ինչի՞ է բռնանում իր ցանկությունը, եթե դա վնաս չի վնասում, չգիտեմ, հարևանին կամ ինչ որ մեկին, իսեր աստո, ընդամենը լեզվի ռակ կստանաս, ներս չես քաշում, օքեյ, ես կստանամ լեզվի, հավասարակշռությունը պահելու համար ասենք, որ վնասել է մայրիկի այդ ընկերուհիների ձեր տուն գալը եւ քո պասիվ ծխող լինելու կարգավիճակը, բարձր բացարձակ, դուք եղել եք պասիվ ծխողի կարգավիճակ, ես ամեն դեպքում շատ առողջ եմ, ես 50 տարեկան եմ, առողջ եմ, շատ սպորտսմենուհի եմ, ամեն ինչ իմոտ լավ է, ինձ ոչ վնասել է, ոչ ինձ դուր է գալիս, երբ մարդ հաճույք է ստանում, ավելի լավ է ծխի, քան բամբասի, չար լինի, նենգ լինի, զզվելի լինի, ամեն ինչի մեջ վատ բան տեսնի, թող հիմա տեսեք, այնուամենայնիվ մենք խոսում ենք նրանից, որ ծխելը յուրաքանչյուր մարդու ընտրություն է, երբ որ ինքը գիտակցում է այն ամենի հետևանքները, ինչի մասին բժշկությունը զգուշացնում է, եւ մարդն ինքնուրույն է, եթե ինքնասպան է ուզում լինել, ես վատ համեմատություն եմ կամ ծայրահեղ, ապա իր ընտրությունն է դա, դա գիտակցված կպցնելն է այդ պրոցեսը, այսինքն առաջի կպցնելուց դու քեզ տանում ես քո թոքերը դեպի վատ տարածում, գիտակցված ես անում, դա ճշմարտ տակ ես անում կամ հաճույքից ելնելով, բայց դու տանում ես դեպի թոքիկներին նեղացնելու, բայց գիտես ինչ կան մարդիկ, դուք պիտի դրա մասին տեղյակ լինեք, անպայման, այո, ես ծխում եմ իմ հաճույքի համար, բայց ես տեղյակ եմ, որ հա, որ էս էսպիսի այսպիսի հետևանքներ դա կարող է ունենալ, ահա, այսինքն անմտություն կլինի ասել, որ չէ քաղցկեղը թոքի, դա մենակ ներսիրած թեման է, եւ ձեր կյանքի տևողությունը դրա պատճառով կրճատվում է, վիրավորանքն է, բայց ձեր մոտ ինչ է եղել, դուք ագրեսիվ մարդու առնվազն Ելենայի մայրիկի ընկերուհու տպավորություն եք թողում հասարակության մոտ, ձեր մոտ ոնց է սկսվել, տեսեք, շատ դժվար է ընդհանրապես իհարկե այս թեմայով որևէ լուրջ պատասխաններ փնտրել, որովհետեւ ինչու՞, որովհետև մարդիկ իրենց ընտրության մեջ որքան ազատ են, այնքան այո սահմանափակվում են հենց կողքի այսպես կոչված հասարակական կարծիքի տեսանկյունից, չնայած որպես այդպեսին հասարակական կարծիք իհարկե գոյություն չունի, եւ այստեղ մենք պետք է հասկանանք, մենք ընտրում ենք այն, որ մենք ծխող ենք, թե մենք ծխող չենք, որովհետև ծխող լինելը դա նշանակում է, որ դու ամեն օր, այսինքն հետևողականորեն կոնկրետ ինտենսիվությամբ կոնկրետ գործողություն ես անում, որը կապված է նիկոտին եւ խեժ պարունակող այսպես կոչված ծխախոտի հետ, լավ, իսկ եթե դու ծխող չես, դա ոչ թե գալիս է պարտադիր առողջ ապրելակերպից կամ
քո կյանքի, չգիտեմ, այլ ոլորտների ընտրությունից, այլ որովհետև դու ենթադրենք սոցիումի մեջ, որտեղ կա շատ ծուխ, դու հասարակական վայրում ես, դու դրան ինչպես ես վերաբերվում, հա? Դու որպես ծխող ես դրան մոտեմ, լավ, մարդիկ թող ծխեն եւ ես կլինեմ, չգիտեմ, օրինակ, пассив ծխող, թե ուղղակի ես նույնպես ծխող չեմ եւ ես հենց հիմա լքում եմ այդ տարածքը, որտեղ կա ծուխ եւ մարդիկ ծխում են, դա սարսափելի է եւ այլն։ Բայց մենք պետք է հասկանանք, ինչպիսի սահմանները պետք է անցկացնել, արդյոք որքանով է արդարացված, որքանով է ճիշտ, երբ ծնողները ծխում եւ անմիջապես մոտ հեռավորության վրա իրենց մանկահասակ երեխաների դեմքին են փչում դա, հա, կամ իրենց տարեց ծնողների հարեմանների, դա մի քիչ է, չէ՞, բայց ախեն դա որ դա լինում է, չէ՞, մեծացել է, դուք մեծ երեխային պատկերացրեցիք ձեր ուսես փորի մեջից սկսած, ինքը այդ ամեն ինչի մեջ է ապրում, այսինքն այսքան դու չես դաթալ, նույնիսկ հերի կնոջդ կողքը ծոկել է, որը ես եմ ճանաչելս թե ավելի բաց դիտա հերի կնոջը քան ինքը մի տեսեք, ասում եք վայ, չէ, չէ, որովհետեւ ոչ չէ, ինքը ծխել է, այդ նույն շղթայի շարունակությունը, որ մենք ուզենք պատկերացնել մեր վերաբերմունքի պատասխանատվությունը, ես ինձ զուր է գալիս, երբ մարդիկ ծխում են, երբ մարդիկ կարող են օգտագործել տարբեր միջոցներ, որոնք որևէ կերպ իրենց չեն հանում նախև առաջ հավասարակշռությունից կամ վերահսկողությունից, եւ դա չի կարող վտանգել այլոց ոչ առողջությունը, ոչ էլ անվտանգությունը։ Նույնը ավետը ունի համարձակություն խոսելու դրա մասին, ինչը մեր երկրում առհասարակ համարձակ խոսողներին պետք է կանգնել, բարձր ծափարել, որովհետև բոլորը վախենում են խոսելու։ Բայց ես շատ պուպուշ ենք ուզում ելնենք։ Եկեք ես մի փոքր թվացալի դեպի փոքր բան ձեզ ասեմ, հա, տեսեք, աշխարհում տարեկան մահանում է 8 միլիոնից ավել մարդ ծխելու հետևանքով, եւ նրանցից 1.2 միլիոնը դա пассив ծխողներն են, այսինքն կանայք եւ երեխաներն են։ Այդ եկեք մի հատ բացենք, հա, խնդրում եմ, այդ пассив ծխելը, որովհետեւ տեսեք, ավետը օրինակ ծխել է, ասեմ, ինչա երկրորդային ծուխ, որ պատկերացնենք այդ пассив ծխողները, հա, դա ի՞նչ է նշանակում երկրորդային ծուխը։ Դա երկու կոմպոնենտի միացումն է, այսինքն երբ մարդը ներշնչում է եւ արտաշնչում է ծուխը եւ դրան գումարվում է ծխախոտից արտազատված ծուխը, այս երկուսը միասին երկրորդային ծուխն են, որոնք իրենց մեջ պարունակում են բոլոր այդ կոմպոնենտները սիգարետի։ Տարբերվում է առաջնային ծխի ծխելու վիճակը, թե ծուրջացված, չի՞։ Ընդհանրապես, որովհետեւ հետազոտությունները ցույց են տալիս, որ երեխաների եւ մեզի եւ մազերի եւ արյան մեջ հայտնաբերվում են այդ վնասակար քաղցկեղածին նյութերը։ 1.2 միլիոնը пассив, 2 միլիոնը пассив ծխող։ Ես համարում եմ, որ հիմա տեսեք, դուք փաստորեն ծխում եք ու այտենց ասում եք, որ ծխում եմ նաեւ երեխայիս մոտ։ Տանը միշտ բոլորը, ափսոս Լենայի մամա, իզ ընկերուհիները չեն գալիս մեր դուք։ Ավետյան, մի տեսակ ստացվում է, որ չեմ ռոպագանդում։ Չէ, չէ, ստացվում է, որ մի քիչ էգոիստաբար ենք այս հարցին մոտենում։ Կյանքը էգոիզմի մասին էլ է, ախր ձեր թվերն էլ են էգոիզմ, ձեր թվերն էլ ես այդքան հավատք, որ ասեմ, շատ ունեմ այդ թվերի հանդեպ, նախ կանանց ինձ թվում է ավելի մեծ տոկոսն է ծխում Հայաստանում, ինձ մի քիչ քչացրել են, պուպուշացրել են ծխող սիրունների տոկոսը։ Եվ ի վերջո մեր մոտ հետո խնդիր կա, չէ՞, նույն այդ Լենայի մամայի տարիքի մարդկանց մոտ դա որոշակի պահելա ձևի հարցեր նաև։ Ծխողին ասոցացվում է։ Քան լավն են իրանք բոլորը, նենց հետաքրքիր բան է։ Ես նույնն մի հարց ունեմ, մեր պապերի թոքերը ավելի լավն են եղել, 5 թոքը, որ ասում են, պապս մինչև 95 տարեկան լավ էլ ծխել է, խմել է, առողջ էլ մեռել է, այ թոքի տարբերություն 21-րդ դարը տվել, հա, ո՞նց են ապրել այն ժամանակ, ի՞նչն է փոխվել թոքաբանության առումով, էլ նայ ո՞նց են ապրել, այդ մախորկա է ծխող, տենց բան չէ, հիմիկվայ խզիկ սիգարետներ չեն, է ծխող, թութուն նորմալ ծխել են ու ինչ են, այդքան երկար նույն ճիշտ։ Ի վերջո ինչ որ մեկը կա, որ ճուճի ունեցել տատիկ պապիկ, հա, այդ ծխող տատիկ պապիկները հաստայնով, այդպես չի, որ այդքան երկար ապրել են, եկեք հիշենք մի հատ մեր տատիկ պապիկների ժամանակաշրջանում, մենք միջին տարիքը, այո, միջին տարիքը 60-ից 70-ներ, իսկ հիմա դա 70-ից 80 ներողություն սխալ ասեցի, առավել շեմը ապրելիության, միջև 80-90 տարեկան են, հա, իսկ այն ժամանակ մենք նույնիսկ զարմանում էինք, որ լսում ենք փոքր երեխաներ էինք, հա, լսում էինք 60-70 տարեկան մարդը մահացավ, մենք մտածում էինք, որ դա արդեն ծեր է, հա, իրականությունը հիմա մի քիչ փոխվել է։
Որովհետև բժշկությունը նույնպես զարգացել է եւ կատարում են պրոֆիլակտիկ դեղորայքներ, հա, չէ՞ որ ծխախոտը ախտահարում է սիրտանոթային համակարգը եւ պրոֆիլակտիկ դեղորայքները այ հենց այդ սիրտանոթային համակարգի վրա են ազդում, ինչպես նաեւ ստենտավորումներն են այսօր իրականացվում։ Մարդը բիոլոգիապես ավելի խեղճ է այս դարում, եթե համեմատես նախորդ դարերի հետ, կարծում եմ, որտեղ իրան վրա երկրորդական ծխախոտը ազդում այն կգնում է դիմի բանալումը, ոչ միայն դա, մարդու վրա հիմա ազդում են բազում այլ գործոններ էլ, որովհետև շատ այլ գործարաններ են աշխատում, մեքենաների քանակն աշխատում, մի շարք գործոններ են ազդում մարդու վրա։ Այդ առումով իհարկե ավելի խոցելի է, քան նախկինում էր։ Ծխախոտի մեջ առկա է նիկոտին, որը սկզբից հոգեբանական, հետո արդեն նաև կենսաբանական կախվածություն է առաջացում։ Եթե մարդը գիտակցելով գնում է այս քայլին, ապա որն է նրա համար խոչընդոտներ ստեղծելու պատճառը կամ իմաստը։ Այս մասին մենք դեռ կխոսենք ու ոչ միայն դադարից հետո, թեման շարունակում է մնալ բաց։ Սեղմեք Ջոյն Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ստեղծել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ծխել չծխել, բաց թեմայում քննարկում ենք հենց սա այսօր։ Անընդհատ սահմանափակումներ են դրվում ծխախոտի վաճառքի հետ։ Հանրային սննդի բաց ու փակ վայրերում անընդհատ արգելվում է ծխելը։ Բարձրանում են ծխախոտի գները։ Եվ այսպիսի շարքը, այսպիսի խնդիրների շարքը կարող եմ շարունակել, բայց արդյունքը ինչ է փոխվում, սա եմ ուզում հասկանալ ձեզ հետ։ Մարդիկ ամեն դեպքում շատերի տպավորությամբ պարզապես գտնում են ճանապարհներ խուսափելու, այդ թվում նաև ինքնաթիռում ծխելու տարբերակներ, որևէ մեկի համար դա գաղտնիք չէ։ Արդյոք ըստ ձեզ բժշկուհի, դա ինչ որ մի կերպ թվերի վրա փոփոխություն ցույց տալու է կամ ցույց տվել է արդեն ժամանակի ընթացքում։ Տեսեք, կան մարդիկ, ում վրա դա բավականին լուրջ ազդեցություն է ունենում։ Ես կարող եմ իմ անձնական պատմությունը պատմել, հա, իմ հայրը երբ առաջին անգամ գնաց Ամերիկա, դա 90-ականներին էր, եւ այնտեղ հանրային վայրերում չէր թույլատրվում ծխել։ Նա ստիպված 10-րդ հարկից իջնում էր դուրս, որպեսզի այնտեղ ծխեր։ Նա վերադարձավ եւ ասեց, ես ինձ բավականին ընկճված զգացի այնտեղ, եւ որոշեցի թարգեմ ծխելս։ Դա հանդիսացավ խթան, որպեսզի նա թարգի իր ծխելը։ Այսինքն, այո, կան մարդիկ, ում վրա դա իսկապես մեծ ազդեցություն է ունենում։ Շատ լավ օրինակ եք բերում։ Տեսեք, ես մարդ, ով տարվակեսն ապրում է հենց այնտեղ, առանց չափազանցությունների եմ ասում։ Այնտեղ կա ընդհանուր առմամբ այդ մտածելակերպը, եւ եթե կա օրենք, ապա օրենքը գործում է անկախ քո ով լինելուց։ Այսինքն, երբ որ դու սրճարան ես գնում, քեզ մոխրամանի փոխարեն նախքին ապակե չեն վերում, հիմա միանգամյա օգտագործում կիսով լցված բաժակ, հա, որը օրենքը շրջանցելու տարբերակ է պարզապես։ Քեզ երբեք որևէ մեկը չի տա այդ հնարավորությունը ծխելու անկախ նրա ով լինես։ Մեր իմ խնդիրը օրենքի ընդունման հետ կապված, դրա կիրառումն է, եթե դա ընդունել ենք եւ ինչ որ մի կերպ պիտի նշանակի ոլորտում բարելավում, ապա եկեք պահենք, եթե դա փոխարինելու ենք թվացյալ, ձևական այլ բաներով, իմաստը որն է ստեղծելու տպավորություն, որ մենք ստեղծում ենք նոր իրականություն։ Բայց ողջամտությունը պետք է հաշվի առնենք, օրինակ, որքանով է ողջամիտ բացօթյա տարածքում, եւ նույն քաղաքակիրթ Եվրոպան, որին ի դեպ մեկ ենք շատ դեպքերում օրինակ ծառայել հնում։ Գենայում, Չեխիայում նորմալ նստած ընդսխել են, ինչի քաղաքում չեմ անում այդ։ Բացի դրանից մենք կարող ենք թվարկել այնպիսի նաև երկներ, որոնք միանշանակ շատ ավելի զարգացած են, շատ ավելի այլ ոլորտներում, եւ ինչու է մեզ թվում, որ այսօր անշուշտ փակ հասարակական միջավայրում ծխելու արգելը միանշանակ ողջամիտ է, սակայն բացօթյա տարածքում, այդ թվում սրճարաններում, դա բացարձակապես անընկալելի է, եւ եթե մենք ուզում ենք հանրային պահանջ ձևավորել,
ծխելու նկատմամբ, ապա այո, դա պետք է հարկային դաշտի միջոցով արվի, ծխախոտի գնի բարձրացման միջոցով արվի, բայց ոչ այնպիսի ոչ իրական եւ ոչ էական գործողությունները, որոնք այսօր մեզ մոտ են կատարվում։ Դե հրաչյալ է, նորմալ է, երբ որ առողջապահության նախկին նախարարը Արսենը Թորոսյան ժամանակ առաջ հայտարարեց, որ ծխախոտ ծխող մարիխուանա էլ կծխի, այսինքն զուգորասողը ձեր կկորանա կոնտեքստի։ Չէ, ես ուզում տեսեք, գուցե նա ինչ որ մի բան ուներ, բայց ծխախոտ օգտագործողին թմրամոլ անվանել, որովհետև թմրանյութ է դա համարվում։ Այո, ինչքանով է ճիշտ։ Ես մասնագետին եմ ուզում ասել։ Այո, այո, նիկոտինը առաջացնում է նույնպիսի կախվածություն։ Ինչպիսին օրինակ ազդեցությունը կոկայինից։ Դա բացված է։ Ահա։ Կոկայինը չէ, մարիխուանան։ Մարիխուանայից։ Որը շատ դեպքերում համարվում է նաև բժշկության մեջ ծխում, vibe, երբեք չեմ ծխել մարիխուանայի հետ կապված ոչ մի բան։ Բա Արսենը ճիշտ չի։ Համեմատություն անցկացնելու համար ես չեմ ասում, ես ասում եմ նիկոտինի ազդեցությունը ուղեղի վրա ինչպիսին է, նա առաջացնում է կախվածություն, այո։ Նմանատիպ կախվածություն առաջացնում թմրանյութերը։ Ինչո՞ւ չի փող կապակցված մյուս կախվածություն առաջացնում։ Իհարկե, միանշանակ։ Այդտեղ էլ պետք է թփրտայ։ Միանշանակ։ Որովհետև այդ կախվածությունները առաջանում են առաջին հերթին գովազդից, որը մեր երկրում այդպես էլ չի վերահսկվում։ Առաջին հերթին ալկոհոլի, առաջին հերթին խաղադրույքների կատարման։ Եվ մենք վերցնում ենք այնպիսի ոլորտ եւ սկսում ենք փորձել այդտեղ հնարավորինս ճնշել, երբ մենք չենք անում որևէ քարոշչական դրական աշխատանք։ Տեսեք, իմ մոտ տպավորություն է, գուցե սա իմ անձնականն է, որ մենք ունենք խնդիրների հանրագիտարան, որտեղ առաջին 100 հորիզոնականում մենք ունենք լուրջ խնդիրներ, որոնց շարքին չի պատկանում ծխելը կամ դրա հետ կապված ցանկացած թեմա։ 101-ում ունենք այդ խնդիրը։ Երբ որ մենք այդ 100-ը չլուծած գնում ենք 101-երորդը լուծելու, այդ ժամանակ տպավորություն է, որ ժողովրդի մոտ էլ այս ընդդեմ գնալն է, չանելու։ Չէ՞ որ մեր մոտ հենց այդ է, այսինքն ժողովրդին ասում ենք մի բան, առաջինը նրանք ընդդիմանում են, գտնում են ամենատարբեր ճանապարհները դա չանելու համար, իսկ միևնույն ժամանակ, քանի որ դրա պահանջարկը կա, վերադառնում ենք սրճարանների հետ։ Օրինակ հիրակված բաներ, ապակետ բաներ, էլի, բայց օրինակ ավելի լավ չէ՞ արգելել ամբողջ պետական ստրուկտուրով, արգելեն այդ պստիկ դեգեներատ նիվաներից հնչող երաժշտությունը նիվան արգելելու մեջի քշող փոքր հասկանալի։ Նա չի ազդում, նա չի ազդում։ Այդ ավելին է, որտեղ ֆիզիկիստի պրոբլեմա է առաջացնում։ Որտեղ ասված որ քաշկերը շատ ավելի վատ է, քան ֆիզիկան։ Իրեպես նույն նիվայի մեջ էլ չի կարելի ծխել, որովհետև բայց միևնույն ժամանակ ինչպես չեն արգել, ինչի 3-րդը հրաչի ասած այդ է, էլի ինչի՞։ Չէ, ինչի կարելի է տանը ծխել, որպես անձնական տարածք, չի կարելի մեքենայի մեջ ծխել, որը սեփական տարածք է կրկին համարվում։ Ես բացարձակ կրկնում եմ, որովհետև ձեզ այնց ամենաշատը ինձ են մեղադրելու այդ օքարոշչության մեջ, հա, դա հիշեք։ Չէ, ես եմ։ Դուք ասում եք, որ կան 100 խնդիրներ, ու այդ 101-երորդն է օրինակի համար ծխելը, հա։ Ենթադրենք դա։ Իհարկե, եւ ասում եք, այս խնդիրները չլուծելու դեպքում անդրադառնում ենք դրան, բայց այդպես չի կարելի մոտենալ։ Բոլոր խնդիրները պետք է փորձել լուծել Զուգահեռաբար, այո, ոչ թե սպասել, որ այն 100-ը լուծվի, նոր հետո մենք մոտենանք 103-երորդին, որովհետև արդեն ապացուցված են, որ մի շարք հիվանդություններ առաջանում են ծխախոտի վնասակարությամբ հետևանքով։ Բայց եթե մենք զուգահեռաբար, օրինակ նույն, որից կախված է նաև մարդու առողջությունը, գիտենք, մի շարք կոմպոնենտներից եւ այդ թվում եւ շրջակա միջավայրից, եթե մենք չենք կարողանում միջավայրային խնդիր լուծել այսօր, որը ի դեպ շատ ավելի բարձր աստիճանի վրա է գտնվում եւ ավելի մեծ պարտավորություն է պետության կողմից, եւ փորձում ենք քաղաքացու վրա ներազդել իրեն արգելելով, այսքան խնդիրը նրանում է, որ այո, ցանկացած իմաստով ծխելը միևնույն է վնասակար է, այն պետք է կտրականապես արգելվի բնակչության շրջանում հասարակական վայրերում եւ պետք է միանշանակ վերահսկվի դեռահասների պարագայում։ Մի հարց, էլի որ մենք դեռահասներին չպիտի վաճառվի ծխախոտ։ Պետք է դրվի արգել դեռահասներին ծխախոտ վաճառելը։ Ծխախոտը փակ է վաճառվում հիմա նոր օրենքով, նաեւ պիտակավորում, այսինքն մակնշում չի լինելու, լինելու է սպիտակ տուփերում ծխախոտ, կապ չունի ինչ ընկերության արտադրանք է դա լինի։ Հանք արդյունաբերությունը ազդում է առողջության, առողջ։ Այո, բայց ոչ այնքան, որքան ծխախոտը։ Ահա։
որովհետև ծխախոտը անմիջական ծխում է եւ անմիջական մեկ ծխախոտի մեջ, տեսեք, կա 7000 քիմիական տար։ Դա ապացուցված է, որոնցից 60-ը կանցերոգեն են։ Ինչ է տեղի ունենում մարդու օրգանիզմ, երբ ծխում է։ Անմիջապես ազդում է բրոնխների լորձաթաղանթի վրա, նրանց էպիթելը վնասվում է, որի հետևանքով տեղ-տեղ էպիթելը սկսում է բացակայել։ Այնտեղ մանրեները գալիս եւ նստում են այդ լորձաթաղանթի վրա եւ ապրում։ Նպաստող յուրաքանչյուր պայմանի դեպքում վերացվում հիվանդություն։ Ես ներողություն եմ խնդրում, ես չեմ հավատում այդ բժշկությանը։ Ես գիտեմ, որ ես չեմ հավատում այդ ապացույցներին, ես չեմ հավատում։ Չեմ, որ ես գիտեմ, որ առաջի հերթին դա չի, սա չի, ստրեսն է առաջի հերթին։ Ստրեսը, չարությունը, նենգությունը, դա է հիվանդություն։ Վիրավորանքը, դա է ամենամեծ գուցե դա այդպես է։ Հիմա խնդիրը այն է, որ բժիշկները բացատրում են մեզ, որ նենգ ծխողներն ավելի մեծ ռիսկային խմբին են։ Ես ուզում եմ, որ մենք ապրենք երջանիկ։ Ես ջնջես, որ կա։ Ես ուզում եմ երջանիկ ապրել։ Կա բարի աչք։ Չէ, Երենա, այն որ դու քեզ համոզում ես, որ դա չկա, դա դեռ չի նշանակում, որ դա չկա։ Մենք կարող ենք ասել, որ դա կանսերոգենն է։ Մենք չենք խոսում, որ խնդիրը չկա, մենք խոսում ենք այն խնդրի մոտեցման հետ։ Երբևիցե չի ծխել, բայց թոքը ոնց որ ծխած թոք լինի, այդ կասենք երկրորդ մեր սիրած Աբիդաների փոփոխ։ Այսինքն մի մասը Աբիդաները բա մահանում, մյուսը առանց դրա։ Իսկ ինչի՞ մենակ վերցնում, որ թոքը պետքա վատանա ծխել։ Դե որովհետև այդ ամեն ինչը բացեն, որ ապացուցում են։ Բայց միայն թոքը չէ խնդիրը, դրա վրա միայն չի ազդում։ Իհարկե, ազդում է սիրտանոթային համակարգի վրա։ Ազդում է կենտրոնական նյարդային համակարգի վրա, առաջացնում է ինֆարկտ, կենտրոնական նյարդային ուղեղի ինսուլտ, առաջացնում է թոքի քաղցկեղ, թոքերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդություն եւ ընդհանրապես բոլոր օրգան համակարգերի վրա, քանի որ թթվածնա քաղցն առաջանում բջիջներում։ Բժշկուհի, ձեր խոսքը կարող է հասկանալ գիտակից մարդը։ Այն երիտասարդը, որը դպրոցում կենսաբանության դասերը բաց է թողում, հիմնականում ասում են տանը կկարդակ։ Ինչ պիտի հասկանա ձեզ խոսքից, այսինքն այն մարդուն, ում ուղված է, որովհետև մի ապացուցված բան է, չէ՞, որ կանխարգելումը լավագույն տարբերակն է պայքարի, ոչ թե հետևանքները լուծելը։ Ինչպես այդ նույն 14, 15, 17 տարեկան ավետներին հասկացնել կամ տալ են ինֆորմացիան, որ որ սկսեք, ձեզ ավելի հավանական է, որ ճանապարհը տանելու է այնտեղ, որտեղ այդ 8 միլիոնն են։ Այո։ Տեսեք, այսօրվա իրականում կենսաբանության գրքերը, այսօրվա կենսաբանության գրքերը իրականում շատ մանրամասն այս ամենի մասին նկարագրում են։ Ես երբ առաջին անգամ տեսա, բավականին զարմացա, որովհետև իմ տղան հիմա 8-րդ դասերում եւ նա այնքան լավ է տիրապետում այս ամենին, որի մասին մենք այդ տարիքում չենք իրապես։ Էլի վերցնում եք շատ դեպք, որտեղ մաման բնականաբար էլի ոչ մեջը։ Դրա մասին չեմ ասում։ Հարցը դրա չէ։ Բարձր գիտակցության։ Ասում եմ, որ այս գրքերը ամբողջությամբ գրքերի մեջ ամբողջությամբ նկարագրված է։ Այն, երբ որ մեր տարիների ընթացքում կհիշենք, մենք նման նկարագրություն չենք ստանում։ Կեսաբանության գրքերի մեջ այսպիսի մանրամասնություններ չեն նկարագրվում։ Բայց չէ՞ մենք բոլորս համաձայնվենք, որ այդուհանդերձ բավարար չէ։ Այսինքն այն, որ մենք երեխաներին մանկուց չենք սովորեցնում ինչ է իրենց մարմինը, որտեղ ինչ ցավը, ինչ զգացողությունը, ինչ է նշանակում։ Ինչպիսի անվտանգության կանոններ կան, սանիտարի հիգիենիկ նորմեր, այսինքն այդ ամենը պետք է այնքան պարզ լինի երեխաներին արդեն մանկուց սկսած։ Այս ամենը գալիս է ընտանիքից։ Մենք այնևս չկարողանանք ազդել նրան։ Այո, այս ամենը գալիս է նաև ընտանիքից։ Ընտանիքը այդ մարդու օրինակն է, չէ՞, այդ ընտանիքը եկել է այնտեղից, որտեղ այդ մոդելում մարդուն չեն բացատրել։ Այսինքն դուք ուզում եք մի ընտանիքի վրա դնել այդ պարտականությունը, որտեղ չկա այդ ինքնագիտակցությունը։ Ես դες այդ բարձրաձայնում եմ, ձեզ չեմ մեղադրում բացարձակ։ Այո, ընտանիքի դա գալիս է եւ ընտանիքից, եւ հասարակությունից, եւ դպրոցից, եւ պրոպագանդայից, ագիտացիայից։ Այս ամեն ինչի մասին պետք է խոսենք եւ լուրերով, եւ ինտերնետով բացատրել, ցուցանակներով, դպրոցում կախել ցուցանակներ, թե ինչ ազդեցություն կարող է ունենալ ծխախոտը օրգանիզմի վրա, եթե նրանք նույնիսկ չեն կարդում կեսաբանությունը, այդ պաստառները կտեսնեն,
կողքից անցնելուց աչքը կցեն եւ կկարդան։ Լավ, իսկ ոնց որովհետեւ հավանական տարիքի վրա էլ չի ազդում, որ այդ նկարները, այո, օրինակ իմպոտենցիալը չեմ հառնում, հառնում եմ թոքի քաղցկեն տաբել կան, էլի սիգարետը Իրականում ճիշտ եք ասում, ամեն ինչ սկսվում է ընտանիքից։ Ես կարծում եմ, որ ոչ թե այդ նկարներով է պետք փորձել ինչ-որ բան փոխել, այլ շատ ավելի լուրջ, բայց ես հավատացնում եմ ձեզ, որ այդ լուրջ լուծումները երկիր մոլորակի վրա չեն հորինվել, որտեվ եթե հորինված լինեն այդ նկարներից, այս կողմ մի քիչ մի քայլ առաջ կգնանք։ Բժշկու, իսկ այդ նույն ագիտացիայի եւ պրոպագանդայի մեջ ասում են, նայեք, հիմա շատ ավելի վտանգավոր է, որովհետև երիտասարդները չեն գնում դեպի ծխախոտ, գնում են վեյպերը, որոնք ավելի գունավոր են, կանչող են, հա, տրամադրող են, ոճի մաս կարող են լինել իր տեսքով եւ նույնիսկ Ելենան, որը չծխող է, սկսեց փորձել դա, ճիշտ եմ։ Հիմա տեսեք, այո, այդ ո՞նց եղավ, որ դու չծխող այդքան։ Instagram-ում էինք դրել մի փոճուրի քոլովակ, որտեղ որ ես դա ծխում եմ։ Իրականում ես դա էլ ներս չեմ քաշում։ Ես արժանացա հատկապես տղամարդկանց կողմից վատ խոսքերի, բերանը դնելու հետ կապված այնպիսի այլանդակություններ գրեցին։ Ես իհարկե, քանի որ այդ այլանդակություններից արդեն սկսել եմ հաճույք ստանալ, որտեղ հասկանում որ այդ ճանապարհ չկա։ Ես հայտնի անեկդոտն է, թուլացեք հաճույք ստացեք։ Այո, ես ամեն ինչ արդեն փորձում եմ անել, այդ պահին ես ուզում եմ ասել, այո, ես ծխում եմ, խմում եմ, ման եմ գալիս, ես վատն եմ, այո, դալդա, հասկանում ես, ես ուզում եմ, էլ եմ ասում, այդ, ահա, ինչ վերաբերում է այդ վեպերին, ես կարծում եմ, որ դա միֆ է, որ ծխախոտից շատ ավելի վատ է դա, բայց էլի, դե վատը մնում է վատ, եկեք ինչ-որ բան չպրոպագանդենք, բայց էլ եմ ասում, ես գուցե մի փոքր սխալ մարդ եմ, բայց թող ամեն մարդ ինքը որոշի իր համար։ Հա, դու սխալ մարդ ես, բայց դու դասյարակչական նշանակություն ունես 14 տարեկան Սիրարփիի համար, այսինքն դու մենակ քեզ համար չես։ Եթե տեսեք, դուք ձերքից գնացած եք, մենք ունենք մեզանից հետո եկող սերունդներ, որոնց պետք է կրթել, ասել, որ մեր սխալները չկրկնեք։ Ճիշտ է, եթե վեյպի եւ էլեկտրոնային չի։ Դիկին Բարիսենկո, լսեք ինչ է ասում բժիշկը։ Ինչ է պարունակում վեյպի մեջ։ Վեյպի մեջ պարունակում է գլիցերին, պրոպիլեն գլիկոլ, ինքը հեղուկ է, հա, եւ արոմատիզատորներ։ Ինչպես նաև կան վեյպեր, որոնց մեջ պարունակում է նաև նիկոտին։ Մարդու մոտ կախվածությունը ստեղծում է հենց նիկոտինը։ Այս բազմաթիվ նյութերի մեջ կախվածությունը ստեղծում է հենց նիկոտինը։ Տաքացման արդյունքում հեղուկը վեր է ածում աերոզոլի, եւ նրա մեջ առաջանում են նաև քաղցկեղածին բջիջներ, որի ծխելու ընթացքում այդ աերոզոլները անմիջականորեն ազդում են հենց թոքահյուսվածքի վրա։ Եվ այնտեղ առաջացնելով գերզգայունության ռեակցիաներ, թոքաբորբեր, բրոնխիտներ, բրոնխիոլիտներ եւ դրանց հետեւանքով բազում այլ խնդիրներ։ Նարե, դու ավելի վատ անում ես նիկոտին։ Ես չլսեցի, դու ծխել ես երբեւե։ Այո, իհարկե։ Եվ ինչու որոշեցիր, որ այլևս վերջ է այդ թիմի խաղացող չես։ Իրականում պատահաբար, որովհետեւ ես չեմ ուզում լինել ծխող, այսինքն մենք պետք է հասկանանք, ծխողը նորից կարող ենք ասել այն մարդն է, ով դա ամեն օր ինչպես ջուր է խմում եւ հաց է ուտում անում է։ Բայց եթե մարդիկ իսկապես շաբաթական մեկ անգամ ընկերների շրջապատում ամսական ինչ որ միտեղ ճանապարհորդելիս փորձեն սուրճ եւ ծխախոտ միասին, հավատացեք նից ես միանշանակ համոզված եմ, ոչինչ լինել չի կարող։ Ծխող լինելն է վտանգավոր առողջության համար եւ շրջապատի, եթե նրանք անմիջապես շփվում են իրենց հետ։ Եվ իհարկե այդ տոկոսային հարաբերությունները նույնպես կարող է հավատ չներշնչել, որ կարող է այդքան մեծ թիվ լինել եւ առողջ ապրելակերպի մաս, եթե դու ուզում ես կազմել քո ամենօրյա կյանքում, առօրյայում, դու պետք է կոնկրետ գործողություններ անես։ Բժշկո, արդյոք հնարավոր է ուղակի օրեն շաբաթը մեկ ծխող լինել, այսինքն ուղակի հավեսի համար շաբաթօրյակներ անելու։ Այդպիսի մարդիկ կան, դա իրենց ընտրությունն է, բայց դա չի նշանակում, որ ինքը ծխող չէ։ Եթե մարդ տարվա ընթացքում օգտագործում է 100 գլանակ, ինքը արդեն ծխող է, վերջ։ Եթե մենք ասում ենք, որ նա թարգել է ծխելը, այդ նշանակում է, որ ինքը պետք է 6 ամիս չծխի ոչ մի գլանակ։
Այդ դա համարում է արդեն ծխելը թարգած անձնավորություն։ Բայց միևնույն ժամանակ ուրիշ ճշմարտություն էլ կա, չէ՞, որ շաբաթ օրը ծխողը ժամանակի կիրակի էլ է, կիրակի օրն էլ է սկսում ծխել, որտեվ աճում է ցանկությունը դրա հանդեպ։ Միանշանակ, միանշանակ ծխելուց ծխող մարդկանց շրջանում հենց նիկոտինային կախվածությունն է, հենց դա է առաջացնում այդ ցանկությունը ծխելու։ Գիտեք, ճիշտ ասած, փորձում եմ վիճել։ Ես համոզված եմ, որպես տարիներ շառունակ ծխող, որ ծխելը այստեղ չի, ծխելը այստեղ է։ Դա կամային հատկանիշներից է կախված։ Ես չեմ պատկերացնում, որ կախվածությունը հնարավոր չէ հաղթահարել կամային հատկանիշներից շառունակ։ Եթե ուզում հաղթահարի է։ Այդ դա էլ խնդիրը։ Այդ դա էլ ուզում ասել, որ ուզել ծխելը, որտեղ դա քեզ դուր է գալիս, դա բացարձակապես կախվածության հետ կապ չունի։ Կա մարդ բժշկուհի, որ դա սեր է։ Ուզում է, իհարկե կան, ձեզպես մարդիկ կան։ Անշահ խնդիր։ Դուք մենակ չեք, բայց ես ուզում եմ ասել, որ ծխողների 70%-ը մահանում են իրեն կյանքի ընթացքում, փորձեր է կատարում թարգելու ծխելը։ Որն է ամենաարդյունավետ տարբերակը դա անելու։ Տեսեք, դուք շատ ճիշտ եք, ամենաառաջինը դա կամ դիտակցել, որ պետք է թարգել ծխելը, որոշումը կայացնել և իրականացնել, բայց կախվածության աստիճաններ գոյություն ունեն։ Եթե ծխելու կախվածությունը բավականին մեծ է, դա երբեմն դժվար է տրվում։ Եվ այդ դեպքում կարիք է լինում բժշկական որոշակի միջամտությունների։ Նիկոտինային բանդասուտ է, չէ՞, սուտ չի։ Իհարկե ոչ, ծամոններն էլ, պլաստիրներն էլ եւ դեղորայքներն էլ ազդում են, որովհետեւ ի՞նչ է անում նիկոտինը։ Ինքը գրգռում է նիկոտինային հատուկ ռեցեպտորները, որոնք արտադրում են հորմոններ, այսպես ասեմ, հա, հաճույքի հորմոն են արտադրում, բավարարվածության զգացողություն է առաջանում։ Լավ հորմոններ են, էլի։ Այո, եւ դրանից հետո տպավորություն է ստեղծվում, տպավորություն է ստեղծվում, որ իրենք իրենց ավելի լավ են զգում։ Եվ երբ թարգում են ծխելը, այդ ընթացքում կարող է առաջանալ տարբեր զգացողություններ։ Եվ մոլի ծխողների շրջանում կարիք է լինում երբեմն դեղորայքային միջամտության, որովհետև նիկոտինով սկսում ենք հագեցնել օրգանիզմը եւ այդ պահանջների հաճախականությունը սկսում է նվազել։ Իսկ ամենակարևորը, այդ պահանջները պացիենտները ունենում են առաջին 72 ժամերի ընթացքում եւ դա տևում է րոպեներ։ Եթե այդ պահանջի ընթացքում իրենք ինչ-որ մի բանով կարողանան շեղել, այդ պահանջը անցնում է։ Դուք ախր խոսում եք միջին վիճակագրական ծխողի մասին, է, կա ծխելու։ Ես խոսում եմ մոլի ծխողի մասին։ Այո, մոլի, թեկուզ մոլի, բայց միջին վիճակագրականի չէ։ Միջին մոլի մասին։ Եկեք ածականները հիշենք ու ինչ ենք անվանելու, դրան դեռ կանարադառնանք։ Գիտնականները պնդում են, որ միջինում ծխող մարդիկ մահանում են 10 տարի ավելի շուտ, քան չծխողները։ Բայց միևնույն ժամանակ ես դժվարությամբ եմ ինձ ստիպում չհիշել մեր մեծ տատերին ու պապերին, ովքեր ծխում էին։ Այս մասին ու ոչ միայն մենք դեռ խոսելու ենք մեր հյուրերի հետ, թեման շարունակում ենք պահել բաց։ Սեղմեք Ջոյին կոճակը և օգնեք մեզ շարունակել ստեղծել նոր թողարկումներ, մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով Հայաստանում ամեն տարի ծխախոտից մահանում է 5500 մարդ։ Բայց միևնույն ժամանակ գուցե տեղին չթվա, բայց եկեք հիշենք, որ 2020 թվականի պատերազմին մենք կորցրեցինք հենց այդքան մոտավորապես երիտասարդ տղայի կյանք, այսինքն ամեն տարի այդքան մարդ պարզապես նույն երբ մահանում է։ Մենք այս թվերը, եթե իրար կողք պարզապես նշեցի ես ամենը, թիվ պատկերացնելու համար, հա, ո՞նց ենք մենք ուզում պայքարել դրա դեմ։ Տեսեք, կա Ավետը, կա Ելենան, որը չի ծխում եւ նույն ժամանակ դեմ չէ դրան, որովհետեւ տեսել եմ այրիկին ու ընկերուհիներին, եւ կային այն երիտասարդները, որոնց մենք ուզում ենք հետ պահել ծխախոտից, ծխախոտանման արտադրանքներից կամ նոր գունավոր բաներից, որոնք մեզ համոզելու են ծխել։ Ինչպես, որոնք են այդ մեթոդները բժշկուհի ամենաարդյունավետ։ Ես գտնում եմ, որ պետք է արգելել մինչև 18 տարեկանների ծխախոտի առնելու հնարավորություն, արգելվածը, արգելվածը, բայց վաճառում են եւ ձեռք են։ Հիշում եք, չէ՞, իմ են խոսքը, որ մենք ունենք օրենքներ, բայց դրանք անշուշտ, անշուշտ, այ պետք է լինել հետևողական։ Պետք է խոսել այս տարիքում գտնվող
դեռահասների հետ, պետք է բացատրական աշխատանքներ տանել նրանց հետ անընդհատ։ Պետք է բացատրել, որ նրանց կենտրոնական նյարդային համակարգը դեռևս այնքան զարգացած չէ եւ զարգացման փուլ է ապրում, իսկ ծխախոտը ընկճում է կենտրոնական նյարդային համակարգը հենց դեռահասների շրջանում։ Հիշում եք մեր վերջին արշավը պետության, անցուխ Հայաստանը, անցուխ բարին վերլուծությանը չեմ վերաբերվում, հա, որովհետև դա եղավ։ Բարի մասնագետը Ավետն է, եթե ցանկանա դրա մասին խոսել։ Ին դա լրիվ հակառակ տպավորություն էր։ Մարդիկ շատ մարդիկ ընդդիմացան դրան։ Ինչ է, մենք պարզապես անում ենք դիլետանտ լինելով, այսինքն դրանք թիրախավորված չեն, ճիշտ պլանավորված չեն, չեն ծառայում նպատակին, թե հենց այդպեսին են այդ ակցիաները ի վերջո։ Կարծում եմ, որ պետք է հետևողականության արդյունքում ստանանք էֆեկտը մեր ռոպագանդայի եւ մեր խոսելու։ Ես ուզում եմ ասել, գիտեք ինչ, հարցը նրանում է, որ խնդիրը գլոբալ է, արգելելով ոչ մի արդյունքի չես հասնելու։ Վերցնենք այն երկիրը, որտեղ որ աշխատում է, հա, այդ օրենքը եւ երիտասարդությունը ավելի քիչ են երեխաները, որոնք որ ծխում են։ Պետության խնդիր է, հասկանում եք։ Երբ այդ պետությունը, որտեղ որ արգելված է ծխախոտը եւ երիտասարդությունը չի ծխում, այնտեղ հարևանի կյանքով դու չես ապրում։ Այնտեղ մարդիկ մի փոքր այլ կերպ են ապրում, իրենց տարածությունները կյանքի ուրիշ բաներով են լցնում։ Յուրաքանչյուր խնդիր սկսվում է ինչպես ընտանիքից, այնպես էլ գլոբալ պետությունից։ Եվ որ ինձ ասում են, «Այ, Որակով սերիալ չկա», ես միշտ ասում եմ, «Որակով պետություն ունեցեք, կունենաք Որակով սերիալ»։ Ես օրինակ մտածում եմ, որ օրենք ընդունեք, որ կենթանի պետք չի սպանել, այն ծխող, չծխող պապան, որ ասում է «Յախք կատու», այ իրանա պետք է յախք անել։ Այսինքն ամեն ինչ գլոբալ է, պետք է ի սկզբանե նայել խնդրին։ Դու չես կարող արգելելով ինչ-որ ցնելու չծխող վիճակին։ Չէ, ուզում եմ հասկանալ խոհը, ավ, ինչ որ մի կերպ ազդել է ծխախոտային արշավներից որևէ մեկը, բարով, անբարձ, նկարով։ Հակառակը ամեն, չէ, բայց ինչ մեկը ծխելով հետևել են այդ շարժին։ Բայց չենք է փորձել, չէ՞, օրինակ ծխելը թողնելը, կապել նույն առողջ ապրելակերպի հետ։ Այսինքն մենք սկսում ենք պայքարել ինչ որ մի բանի դեմ, փոխանակ քարոզել։ Քարոզել։ Լավագույնը։ Բայց լավագույնը քարոզել։ Մենք աշխատենք երեխաների հետ, այսինքն մենք դենց ամեն նոր սովորական մարզանկի միջոցով կարողանանք հաճախ շարժվելու, ճիշտ սննդի միջոցով մարմինը մաքուր պահելու խնդիրները ծանոթացնել, դա կսկսի նրանց ընտրությունը լինել, ինչպես նաև ծանոթացնել չծխելու։ Այո, բայց մենք քան հնասակար է ծխելու ազդեցությունը։ Մենք կանխարգելման փոխարեն մտավոր հաշմանդամներին կանգառում ծխելու համար դուգանելով։ Այ մեզ մոտ էտ է հրաչանթը դրան է էլի բերում, որ մենք որ օրենքը ընդունում ենք ու իբր հետևողական գնում ենք, այդ ձևապաշտական այն վերանորոգման կապիտալ է, չէ՞, այդ աբսուրդ լինի։ Հավատալ պարզապես բուժենք փոխել պատը դարձնել առողջ լինի ու ոչ միայն ծխել չծխելով։ Մենք հոգեպես պիտի առողջ լինենք, որ սկսենք ենթադրենք հենց նույն քո ասած առողջ ապրելակերպի մասին մտածենք ու շատ բաների մասին։ Մենք պիտի հոգեպես առողջ փորձենք դառնալ։ Տեսեք, բժշկուհի, ձեր հայրիկի օրինակին կրկին վերադառնալով ու Միացյալ Նահանգները, այնտեղ նորաձև է չծխելը։ Այո։ Դա նորաձևության տար է, մարդիկ դա կրում են։ Այսօր ամեն ինչ PR-ի վրա է, ճիշտ է։ Մեր PR արշավները տպավորություն է, որ խորհրդային կարգի PR արշավները անկեղծ ասած ինձ թվում է միայն աստղն է պակասում, այսինքն լոզունգային տրաֆարետային, այլ ոչ թե այդ մարդուն հասկանալու ու նրան ինֆորմացիան հասցնելու ճանապարհ է գտած։ Գուցե ես եմ սխալվում, ի վերջո ձեր դուրը թակողներն են նրանք վերջում, ցավոք սրտի դառնում, հա, ո՞նց հասցնել մարդկանց, որ դուք ազատ ժամանակ ունենաք, ուղղակի նստած լինեք ձեր աշխատասենյակում, պացիենտ չունենալու պատճառով։ Ո՞նց անենք դուք մնաք, ո՞նց անենք անգործ մնաք դու։ Տեսեք, ախր սա մենտալիտետի հարց է, դա գալիս է շատ վաղ տարիներից, հա, հետ սովետական շրջան, երբ մեր ծնողները, ինչպես դուք արդեն նշեցիք, մենք եղել ենք երեխա եւ նրանք ծխել են։ Մենք դա տեսել ենք։ Մեծամասնությունը սկսել է ծխել։ Տարիքյանքի ընթացքում թարգել ծխելը։
որոշակի հատվածը չի ծխել, չի ենթարկվել այդ գայթակղությանը, գալիս է ամեն ինչը հենց հասարակությունից, հենց մեր մենտալիտետից, մեր մոտեցումներից, մեր երեխաների նկատմամբ մոտեցումներից, ընտանիքից, դպրոցից եւ այո, մեր կառավարության որթեգրած քաղաքականություն։ Մտածել ես երբևէ թույլ քեզ տալիս ես ժամանակահատված, որ Ավետը Բարսեղյան չի ծխել։ Ոչ, Աստված չարա։ Այսինքն չկա որևէ մեխանիզմ, որը կգործադրեն քո վրա ու դու կդադարես։ Ոչ, ինքը սիրում է ծխել եւ չի ուզում թարգել իր ծխելը։ Այդ սերը, հա, ինքը չէ։ Ես ինձ այդ ժամանակ չեմ պատկերացնում։ Եթե ուզի, ես վստահ եմ, որ կա։ Չէ, իմ կամային հատկությունները այստեղ չէ, որ չեմ ուզում ծրագիրը դարձնեմ կամքով լի Ավետ ծրագիր, չէ, ես բավական մեծ պաշարդ կամքի ու դրա մեխանիզմներ օգտագործելու ունեմ տարբեր բաներ անելու, բայց այդ ծխելունը չեմ ուզում պատկերացնում։ Եթե դուք հիմա ունենայիք թոքային խնդիրներ, ամեն օր էլ շփվեմ հետը, դու այդ մարդկանց ինձ ցույց տաս, թոքերի նկարներն են, այդ ամեն ինչը, ես կնայեմ, հետդ շատ ժամերով կխոսեմ, կփորձեմ անցնել, կգնամ։ Տեսեք, եթե դուք հիմա ունենայիք թոքային խնդիրներ եւ ես դες բացատրեի, դուք զգայիք, դուք ինքներդ եք զգալու ինչքան ծանրա ձեր վիճակը, դուք ինքներդ եք զգալու այդ խզոցները շնչելու ժամանակ, հա, դուք ինքներդ ձեզ վատ եք զգալու եւ բացատրելու արդյունքում ինքնուրույն գալու եք այդ որոշմանը։ 90 տարեկանում արդեն ճիշտ եք, ես հիմա որ թարգեցի, ծխելը։ Մեկա եթե քաղցկեղը կա, էլի։ Քաղցկեղի մասին ես չեմ խոսում ընդհանրապես։ Մամաս ուրեմն հատացել է հիվանդանոցում սրտի խնդիր ունի։ Պատ եք ձեզ զգում։ Սարգում եք, լավ եք ձեզ զգում։ Տես, մաման հատացել է սրտի խնդիր ունի հիվանդանոցում։ Էլի մենք ֆիզիկայի մեջ ենք գալիս։ Եկեք Լենային լսենք, հա։ Հիվանդանոցում տես բժիշկը եկել է, կանգնել է մամայի գլխին, ասում է, դե պիտի չծխեք եւ այլն, յոլ մաման ցենց իրան նայեցնի, ասեց։ Բայց խնդրում եմ, մի հատ ստեղ ինչ ուտեղ ու բժիշկն էլ ասեց, մի քիչ ուշոտ։ Վերեցին այդ աթորը, սայլակը մամային տարան պատժգամ, մամա պատժգամ ծխեց, թեթևացավ, այսինքն ամեն ինչ էստեղ է իրականում։ Շուխը ստեղ է, եթե ստեղ ինքը վախենալով է, տալիս է կամ չի վնասում, չես ու, այսինքն մի քիչ ես դարում ու ֆիխոսոմատիկայի մասին շատ են խոսում ու գնալով ապացուցում են։ Իսկ եթե այնուամենայնիվ Ավետի նման շատերն են, չէ՞, բայց միևնույն ժամանակ գուցե այս եթերից հետո էլ մի հոգի գտնվի առնվազն, որը ուզելա հակառակ ճանապարհով գնալ, ծխողի։ Որն է այդ ամենաարդյունավետ Ավետ տարբերակը։ Գրքեր, որ կարդում ես հենց այդ րոպեին ուզում ես թարգել ծխելը, բայց մի անգամ մի օրով ստացվել էր, ոնց էր այդ հայտնի գիրք, բեսթսելլեր, ու մեկ է ֆիլմ էլ կար դրանից։ Մի օր այդ մարդը ամերիկացի ազդել էր վրես, մի օրով։ Բայց ամբողջ օրը մտածել ես ծխելու մասին։ Ծխելը թարգելու համար առաջնայինը պետք է կամքի ուժ։ Ուրիշ ոչինչ։ Պետք է ուզենա թարգի ծխելը։ Ու կայացնի այդ որոշումը եւ գնա դեպի այդ որոշում։ Մարդը կարող է մի քանի անգամ թարգել, բայց նա չպետք է հիասթափվի դրանից։ Պետք է շարունակի փորձեր կատարել, թարգել, որտեղ ի վերջո դա իրեն մոտ կստացվի։ Նարե, դու ո՞նց թարգեցիր։ Չգիտեմ, պատահաբար, այսինքն ես ուղղակի հասկացա, որ այլ մտկովս չի անցնում, որ կարելի է ծխել։ Այսինքն ուզում եմ հասկանալ, ինչի համար եմ ես այդքան ժամանակ ծախսում գործողության վրա, զուգահեռ գուցե չես ունեցել ոչ մի խնդիր, չես գնացել սիրուն թոքի կտնկարել, ոչ մի բշտիկ չեն գտել, դու ինքդ քեզ։ Բայց այստեղ խնդիրը այլ է, որովհետև երբ դու քեզ սահմանափակում ես ի սկզբանե, օրինակ ես երբեք չեմ ծխել տանը, աշխատավայրում, ղեկին, փողոցում, կանգնած, չգիտեմ, պարկած, անհասկանալի ինչ որ դիրքով, որովհետև մարդիկ օքեյ։ Կանգ չես տեսել։ Ձեր կարծիքը ինքն է շատ։ Ես որ չեմ ծխում այդտեղ ամեն ինչ ծխել եմ։ Սոցիալիստական պատրաստ եք ծխել։ Ես քեզ ասեմ, եթե ճիշտ ես անում, այդտեղ կա։ Նարե ջան, դու ուղղակի կախվածություն ունեք ծխախոտից։ Դուք նիկոտինային կախվածություն, որպես այդպեսին չեք ունեցել, դրամ այլ հեշտ թարգելեք։ Տեսեք, ինչքան հետաքրքիր կլիներ մեր կյանքը, եթե բոլոր քննարկումներին մենք ժպիտով, հումորով ու իրար հարգելով մոտենայինք, ինչը դուք արեցիք այսօր, անչափ շնորհակալ եմ։
անպայման վերջում ուզում եմ հիշեցնել, անկախ ամեն ինչից, որքան էլ գունավոր ու հաճելի է թվում, ու խոսքս վերաբերում է հատկապես երիտասարդներին, չծխելը, ծխելու դեմ լավագույն պայքարն է, որովհետև եթե դուք սկսեք նույնիսկ շաբաթ օրով, ապա դրան գումարվելու է կիրակին, հետո երկու շաբթին ու այդպես մենք դառնալու ենք ծխող։ Այսպիսին էր այսօրվա բաց թեման, անպայման կհանդիպենք, քանի որ մեզ համար երբեք չկան փակ թեմաներ։ Ցտեսություն։